Հայաստանը շարունակում է տատանվել ԵՄ, թե ԵՀՏՄ համենայն դեպս պաշտոնական Երևանի հայտարարությունները ոչ միանշանակ են։ Պրահայում Globsec 2025 ֆորումի շրջանակներում կազմակերպված պանելային քննարկմանը օրերս Փաշինյանը հայտարարել էր, որ Հայաստանը չի կարող միաժամանակ լինել եւ եվրոպական եւ եվրասիական տնտեսական միություններում, բայց կարող է շարունակել ժողովրդավարական բարեփոխումները ԵՄ չափանիշներին հնարավորինս համապատասխանելու համար։ Նա չէր բացառել, որ ապագայում որոշում կընդունվի։ Նախքան Փաշինյանի այս հայտարարությունը Երևանում Ռուսաստանի արտգործնախարարի հետ համատեղ ասուլիսում Հայաստանի արտգործնախարարը կարծես փակել էր առաջիկայում, այսպես ասենք, դեպի Եվրոպա գնալու մասին խոսակցությունները։ Հայաստանի Հանրապետությունը Եվրոպական միության անդամակցության հայտ չի ներկայացրել, այդ ուղղությամբ բանակցություններ չեն վարվում։ Գուցե հայկական կողմի ցանկությունը մեծ է Եվրոպական միության անդամ դառնալու, բայց խոչընդոտներն են շատ։ Միջազգայնագետը կարծում է, որ նախ ԵԱՏՄ լքելը մեզ համար ցնցումային կլինի ոչ միայն տնտեսական, այլև քաղաքական առումներով։ Մյուս կողմից հարցնում է, արդյոք Եվրամիությունը դռները բացել ու սպասում է մեզ։ Կարծում է ոչ, թվարկում պատճառները։ Իրենք ունեն նպատակներ Հայաստանը դարձնել Եվրոպական միության անդամ, բայց արդյոք նմանատիպ նպատակներ կան Եվրամիության կողմից, որպեսզի Հայաստանը դառնա անդամ պետություն։ Արդյոք մեր ստանդարտները այսօր, որ մենք ունենք, խոսքը վերաբերվում է այն ապրանքներին, որոնք արտադրվում են Հայաստանի Հանրապետությունում, համապատասխանում են եվրոպական ստանդարտներին։ Արդյոք մենք լուծել ենք բոլոր մեր խնդիրները մեր հարևան պետությունների հետ, առաջին հերթին Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, որպեսզի լոգիստիկայի տեսանկյունից եւս հնարավոր ունենանք կապվել եվրոպական շուկայի հետ։ Այս հարցերը, երբ որ մենք ուսումնասիրում ենք, ապա փաստ է դառնում, որ Հայաստանը այսօր Եվրոպական միության անդամ պետություն չի կարող դառնալ։ Այն, որ Հայաստանը պետք է ի վերջո կողմնորոշվի, ռուսական կողմը հաճախ է կրկնում, նաև հիշեցնում։ ԵԱՏՄ-ից դուրս գալն ամեն դեպքում ռիսկեր է պարունակում։ Երևանի այդ քայլը Տիտանիկի տոմս գնելու հետ էր համեմատում փոխվարչապետ Օվերչուկը։ Իրապես պատրաստվում է Երևանը Տիտանիկի տոմս գնել, թե ամեն դեպքում դիվանագետների հայտարարությունների տակ հաշվարկներ կան։ Փորձագետը ասում է, աշխարհում ընդունված պրակտիկա է ընտրություններից առաջ գեներացնել, այսպես ասենք, խաղաղություն բերելու կամ օրինակ եվրոինտեգրման ճանապարհին դինելու մասին խոսույթ։ Հավելում է, առաջիկայում կարող ենք շատ հայտարարություններ լսել։ Նույն դիլեման օրինակ օգտագործվել է պատերազմ խաղաղությունը Վրաստանում ընտրությունների ժամանակ եւ իշխանություններին հաջողվել է այդպես մարդկանց համոզել, որ իրենք քվեարկեն իրենց կողմ, այլ ոչ թե ընդդիմադիր ուժերի կողմ, որոնք իբրև թե տանելու են պետությունը պատերազմի։ Եվրամիության խաղաթուղթն է, երկրորդն է, որը իրենք փորձում են օգտագործել։ Հայաստանի խորհրդարանը մարտին ընդունեց Եվրամիությանն անդամակցելու երկրի մտադրության մասին օրինագիծը։ Ընդդիմությունից հիշեցնում էին ԵՄ-ն Հայաստանին անդամակցություն չի առաջարկում։ Փաշինյանը պարզաբանել էր, որ այս քայլը չի նշանակում Հայաստանի ավտոմատ անդամակցում ԵՄ-ին, քանի որ նման որոշումը պետք է դրվի հանրաքվեի։ Ավելի ուշ ձևակերպել էր, թե Հայաստանը իրեն վատ չի զգում ԵԱՏՄ-ում շահագրգռված է Իրանի հետ հարաբերությունների խորացմամբ, բայց միևնույն ժամանակ ժողովրդի որոշակի եւ զգայուն հատված ուզում է եվրոպական ընտրություն ունենալ երկրի ապագայի համար։ Այս իրադարձությունների ընթացքում Մոսկվան պարբերաբար հայտարարում էր, Հայաստանում ամրապնդվելու ԵՄ-ի ձգտումը դիտարկում են որպես աշխարհաքաղաքական շահերի դրսևորում, որոնք հեռու են Անդրկովկասում հարաբերությունների իրական կարգավորումից։ Տիգրան Միկուրյանի, ժամը լրատվական։